1962-ին միավորված ազգերի կազմակերպությունը հաստատել է սպառողների 8 հիմնական իրավունքները, որոնք ակտուալ են առ այսօր և պաշտպանում են վերջիններից շահերը։ Անվտանգության իրավունքը պաշտպանում է այն ապրանքներից, արտադրական պրոցեսներից և ծառայություններից, որոնք կարող են վտանգավոր լինել կյանքի, առողջության և շրջակա միջավայրի համար։ Տեղեկատվություն ստանալու իրավունքը պաշտպանում է անբարեխիղճ կամ մոլորեցնող գովազդից և թույլ է տալիս ստանալ հավաստի տեղեկություն։ Ընտրության իրավունքը հնարավորություն է տալիս ընտրելու ապրանքներ և ծառայություններ մրցակցային գներով, վստահ լինելով վերջիններից բավարար որակի վրա։ Լսված լինելու իրավունքը հնարավորություն է տալիս լսելի դարձնել սպառողների իրավունքները, պահանջներն ու առաջարկները, բարելավելու օրենքները և բարձրացնելու ապրանքների և ծառայությունների որակը։ Հիմնական կարիքները բավարարելու իրավունքը ապահովում է հասանելիություն հիմնական կարևորագույն ապրանքներին, անվտանգ սնունդ, հագուստ, ապաստան և ծառայություններին, առողջապահություն, կրթություն և այլն։ Վնասների փոխհատուցման իրավունքի համաձայն սպառողը կարող է ստանալ փոխհատուցում ապատեղեկատվության, ցածրորակ ապրանքների կամ անբավարար ծառայությունների համար։ Սպառողական կրթության իրավունքը հնարավորություն է տալիս ձեռք բերել անհրաժեշտ գիտելիքներ և հմտություններ տեղեկացված սպառող լինելու համար։ Առողջ միջավայրի իրավունքի պաշտպանությունը ապահովում է սպառողի առողջության և կյանքի համար անվտանգ միջավայր։ Իմացեք ձեր իրավունքները և եղեք պաշտպանված։